Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Իմ մեքենան ինձ կանգնացրել է անհիմն, կանգնած տեղ է։ Ես այդտեղ ապրանք եմ տվել ընկերոջս, կամերաները ֆիքսել է։ Փողոցի մասին։ Այո, ընկերս այդտեղ էր, ասեց ապրանք էր ուզել, տարա իրան տվեցի, կամերաներն էլ ֆիքսել է։ Այդ պահին բեռնատար էր իջնում, խցանում եղավ փողոցը, սպասեցի, որ խցանումը ազատվի, որ դուրս գամ։ Դե հնարավոր չէր դուրս գալ։ Խցանումը ազատվելուց հետո մեքենայով բարձրացել եմ դեպի վերև, որ գնամ տուն, ճանապարհը փակ էր, պարեկները փակել էին, մի պուճուր արանք կար, որ մեքենա անցներ։ Ուզում էի անցնեի, որ գնայի, կանգնած տեղից կանգնացրել է։ Բարև ձեզ, բարև ձեզ, բա փաստաթղթեր, ասում եմ, ինչի համար, ինչ եմ արել, բա տվեք կասեմ։ Փաստաթղթերը ներկայացրել եմ լրիվ նորմալ։ Նայեց, բա Ռոբերտ ջան, պետք է գնա մեքենան տուգանային պլաշատկա։ Ասում եմ, ինչի համար։ Բա ձեր մեքենան ռոզիսկի տակ է։ Ասում եմ, ոնց ռոզիսկի տակ է, ես ամեն օր այս մեքենան վարում եմ։ Բա այս պահին ռոզիսկ է ձեր մեքենայի վրա, գնանք տեղում կպարզաբանենք։ Ասում եմ, ախր այդպես չի լինում, ոնց է ստանում իմ ավտոն։ Բա ձեր մեքենան տեղ զնում չունի, ասում եմ, չունի, պրոբլեմ չկա, արձանագրեք խախտումը, եթե տեղ զնում չունի, ինձ ճանապարհեք։ Բա չէ, մեքենան պիտի գնա տուգանային հրապարակ ցուցումով, հետո ցուցում դառավ։ Լավ ասեցի, ու ինձ դնում են կողքը մեքենայի, ճանապարհին պարեկը նկարվում է իմ մեքենայով, արագաչափը ֆիքսում, ասում եմ, չի նկարվեցի, բա խնդիր չկա, որ ակտը կգա, մենք այդ ակտի հարցը կլուծենք։ Լավ ասեցի, դե չգիտեմ, արագ են, ինձ թվում է նկարեց։ Մոնթե Մելքոնյան փողոցի վրա նկարվել է մեքենան 80 ավել արագությամբ։ Ես այդպես կարծեցի։ Վերջը եկանք տուգանային հրապարակ, նույն ժամանակահատվածում մեքենա էր, որ բերում էին, որը քարշակով, որը էլի պարեկները։ Նույն պարզաբանումը այդ մյուս վարորդներն էին տալի, ասում են ինչի համար, բա գնացեք առավոտը կգաք կիմանաք։ Ես որ հասանք տեղ, ասում եմ դե իմ ռոզիսկը ցույց տվեք, իմ մեքենայի ռոզիսկը ցույց տվեք, բա առավոտյան կգաք, ձեր մեքենան կտանեք ժամի 9-ին։ Առավոտյան 9-ին իջնում ենք, ասում եմ մենք հրաման չունենք այնտեղ, որ ձեր մեքենան տանք։ Գնացեք պարեկային ծառայություն, եկել ենք ստեղ, ոչ մի բան, ասում է, Խուդինյանը դուրս էր գալի այդ պահին, ասաց ժամի կեսօրից հետո կգա կտանեք։ Մեզ այտենց ասին, ինքը չասեց, ասաց Խուդինյանն ասել է կեսօրից հետո կգա կտանեք։ Տեսանք, որ չէ, էլի անիմաստ է, գնացինք մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակ, այնտեղ ներկայացրինք խնդիրը ինչումն է, որ անհիմն մեր իրավունքները խախտված, մեր մեքենան մեր ձեռից տարել են, հասկանում եք, մեր սեփական մեքենան։ Ու ասեց մենք բանավոր, գրավոր հարցում կանենք նախարարին, կպատասխանեն մեկ օրվա ընթացքում։ Մինչև օրս դրա պատասխանն չկա։ Զանգում ենք մարդու իրավունքների գրասենյակ, ասում են չկա։ Զանգել եմ կառավարության թեժգիծ, կառավարության թեժգիծը դիմում գրեք, դիմումն էլ եմ այսօր գրել, ներկայացրել։ Մինչև հիմա գալիս ենք ստե, ասում է գրավոր։ Ու ոչ մի բան, ոչ մեկ մեզի բանի տեղ չի դնում, գոնե իջնի մեկը, ասի հարգելի քաղաքացի, ձեր մեքենան կմնա խոսքի 5 օր, կմնա մի օր, կմնա 2 օր, կմնա 15 օր, գոնե մենք գնանք մեր գլխի ճարը տենանք։ Ձեր կարծիքով սա կապ ունի Սամվել Կարապետյանի տան դիմաց իրականացվող ակցիայի կամ աջակցության հետ կա Սամվել Կարապետյանին։ Այդ ցավատանեմ իմ մասով, ես ասում եմ, թող իմ կամերաները իրանք լավ էլ հնարավորություն ունենան, ես այդ պահին ինչ եմ արել, ինչ ապրանք է իջել իմ մեքենայից եւ այլ, եւ թող ստուգեն, ես ընդամենը այդտեղ գնացել եմ, կանգնել եմ, իմ ապրանքը տվել եմ, ուզեցել եմ գնամ տուն, պրոստը չգիտեմ, խի ինձ բերել են պլաշատկա, ասում եմ, անհիմն պատճառով, ու խաբելով փաստացի, որ իմ մեքենան ռոզիսկ ունի։ Ոչ մի թուղթ ձեզ չեն ներկայացրել, որ Ոչ մի, ասում եմ, ցույց տվեք ռոզիսկը, ցույց տվեք, խնդիր չկա, տարեք, ցույց տվեք, ասում եմ, այնտեղ տեղում, գնացել ենք տեղում էլ, ասում է, գնա առավոտ 9-ին կգաս, էլ ռոզիսկ չկա, ավտոդ կտանես։ Պատկերացնում եք, առավոտվա 9-ը մինչև հիմա է։ Ու սենց, էլի ոչ մեկ, ասում եմ, գոնե մեկը, այս մարդիկ զզվել են արդեն, այս անցագետի գալիս ենք, ասում եմ, մենք տեղեկություն չունենք, գնում ենք գայի պլաշատկեն, ասում եմ, ես սպասում եմ հրամանի, Գնում ես այնտեղ ոչ մեկ, ոչ մի կոնկրետ պատասխան չի տալիս, ոչ մեկ։ Որ ասեն, գիտեք ինչ կա, սենց ալնելու կամ սենց ալնելու, ոչ մի պատասխան չկա։ Ախր չեն բանանը, որ մենք այդ մեքենայով ապրում ենք։ Մեր տան հոգսերը այդ մեքենան է հոգում։ Մենք չունենք իրանց նման 20 հատ ավտո, պատավատներ եւ այլ, եւ այլ, որ ասենք լավ, մի հատը տարել են, այն մեկով մեր հարցը կլուծենք։ Ես ինչքան տաքսու փող տամ տրանսպորտի կամ իմ երեխուն ինչքան տաքսով ճանապարհեմ էս կողմ, էն կողմ, ախր այդպես չի լինում, էլի, ասում եմ, մենք իրանց նման չունենք տասնյակ մեքենաներ, պատավատներ։ Մենք այդ մի հատ ունենք քրտինքով աշխատած առած ավտոյա, որով մենք մեր ընտանիքն ենք պահում, մեր կարիքներն ենք հոգում այդ մեքենայով։ Այդ էլ որ վեկալել են, վերել են անհիմն բայլեն, բա մենք ինչ անենք։ Խնդիր չկա, թող իրենց մեքենաներից մի հատը տրամադրեն, ուզում է տարիներով թող պահեն, պրոբլեմ չկա։ Թող իրանց պատավատներից, իրանց անձնական մեքենաներից ասեն Ռոբերտ ջան, վեկալ գնա, քո տան հարցերը, կարիքները լուծի, պրոբլեմ չկա, ավելի լավ թող մեքենան կանգնի ինձ ամիսներով, չի փչանա։ Այսքանը ինչ ասեմ, չգիտեմ։ Էլ ասում եմ, տեղ չի մնացել, որ չեն գնացել։ Մարդու իրավունքներից, կառավարությունից, տեղից արդեն հոգնել ենք։ Դաժ ուզում են գնայինք մապիկ, մի պահ մապիկ գրասենյակ եթանք, ուր եթանք, չգիտեմ, որ դեսպանատուն եթանք։ Ոչ մի օրինական երկրում սենց բան չկա, էլի, որ մեքենան մարդուն իջացնեն, ասեն ռոզիսկա, խաբեն, ախր այսօր ոստիկանը մեր երկրի պատիվն է։ Եթե ոստիկանը խաբում է, ինչ։ Ասում է քաղաքացին կայանում է մեքենան, բայց կարող է իր կայանած մեքենայի տերը չլինել։ Ախր իմը կայանած չի եղել։ Իմը կայանած չի եղել։ Իմը ընթացքի մեջ տուն գնալու ճանապարհին է եղել։ Հա, եթե ես կանգնած լինեի արգելված գոտիում, ինչ որ մի խախտում արած լինեի եւ այլ, եւ այլը, կասեի լավ, դե խնդիր չկա, կարգ եմ խանգարել, մեքենաս տարել են տուգանային հրապարակ։ Ընթացքի ժամանակ կանգնեցրել են, դոկումենտներս նորմալ, պրավես տեղում, անձնագիրը մեքենայի մոտս, ասել են ռոզիսկ կա ավտոյիդ վրա, վсё, ռոզիսկ էլ չկա, մինչև առեսօր չկա։ Ասում եմ, մեր ոստիկանը, մեր երկրի ոստիկանը պետքա պայքարի այդ խաբեբայության դեմ, դի պայքարի անօրինականությունների դեմ, իսկ մեր ոստիկանները դուրս է գալիս են, որ ակնհայտ ինձ խաբել են, իմ մեքենան ռոզիսկ չկա, ասել են ռոզիսկ կա ու բերել են տուգանային պլաշատկա։